think I should ice the rink. Think I should ice the rink. Okay, my arm is trampled. Weiß, wo er ist, hier wie er ist. Bestagzug, Zawakzug, Sekazug, Sertov. Rus, Jogovertin, Rus Aston, Vigavalciana, Evia Gianna, Storel. Rishkovi, Mezavoni. Ազգային հերոս, այս ժողովրդի մեծ բարեկամ, Խորհրդային Շրջանական Հանրապետությունների միության կառավարության ղեկավար. Ինձ համար միջոցից երբեք չեն ջնջվի այն պահերը, որ ես Գյումրիում ապրեցի այդ տարիներին, այդ օրերին. Ինքս գյումրեցի եմ, աղետի ժամանակ եղել եմ Գյումրիի, աղետի այդ ամբողջ սարսափները տեսել եմ. Դժվար է պատկերացնել, չեք կարող պատկերացնել թե գյումրեցիների համար, ընդհանրապես աղետի գոտու բնակչության համար, որքան մեծ էր այն սպո բանկը, որ այդ օրերին նրանք ապրեցին, տեսնելով Նիկոլայ Իվան Ռիշկովի մարդասիրական, հայասիրական այդ վերաբերմունքը. Մենք երբեք չենք մոռանա Ռիշկովի պայծառ հիշատակը, այս ժողովուրդը երախտավոր, երախտիկի զգացում ունի. Ես նոր գալիս եմ այստեղ վարորդի հետ իզոլացիոն տաքսում, չեք պատկերացնում իր վերաբերմունքը, իր մոտեցումը, տարեց մարդ է, տարեց մարդկանց մեջ այդ հիշողությունը պահպանված է. Կարևոր է, որ մենք այդ հիշողությունը փոխանցենք նաև մեր սերունդներին, ով էր Ռիշկովը, Կրայվանի, ովքեր օգնեցին մեզ այդ տարիներին, ովքեր իսկապես անկեղծորեն բարեկամաբար եղբայրաբար կանգնեցին մեր կողքին. Իհարկանս Նիկոլայ Իվան Ռիշկովի պայծառ հիշատակի, լուսավոր հիշատակի. Մենք այսօր այստեղ ենք, խոնարհվում ենք, ծաղիկներ ենք դրել իր լուսանկարի դիմաց և կարևոր է, որ այստեղ գնալուց հետո նաև մենք մեր հոգում այդ իրադարձը վարպային և միշտ հիշենք երիտասարդ սերնդին, պատանիներին, պատմենք ինչ արեց Ռիշկով այս ժողովրդի համար. Նիկոլայ Իվանի Ռիշկովի լուսավոր հիշատակին, Աստվածօքինի սերի մեջ պահի։ Ամեն։